Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, Ֆրանսիայի հրապարակում տեղակայված վրաններից մեկում քաղաքացու ինքնազգացողությունը վատացել է, իսկ քիչ ուշ գրանցվել է սրտի կանգ։ Շտապօգնության մեքենայով նրան տեղափոխել են թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Դեպքի վերաբերյալ մանրամասներ ստանալու նպատակով լուրերկետ.com-ը զրուցել է Շտապօգնության տնօրեն Թագուհի Ստեփանյանի հետ, որը զրուցում նշել է, որ մահացած քաղաքացին 40-ամյա Արթուր Սետրակյանն է։ Կանչը ստացել ենք, հասել և տեղափոխել ենք հիվանդանոց։ Ժամանակը սուղ էր, մենք զբաղված էինք քաղաքացու կյանքը փրկելով և մանրամասներ չենք շտել, թե որտեղ է վատացել քաղաքացին։ Երբ մենք մոտեցել ենք քաղաքացուն, նա արդեն շատ վատ վիճակում էր գտնվում։ Վերակենդանացման գործողություններ կատարելով հասցրեցինք հիվանդանոց, հետո արդեն ապարդյուն եղավ, նշել է զրուցակիցը։ Համացածում տեղեկություններ կային նաև այն մասին, որ քաղաքացու ինքնազգացողությունը վատացել է, քանի որ իր մոտ թմրանյութի չարաշահում է եղել։ Հետաքրքրվել են, թե որքանով է դա իրականությանը համապատասխանում, զրուցակիցը նշել է։ Այդ մասով այժմ ոչինչ ասել չենք կարող, կլինի դատաբժշկական փորձաքննություն և ամեն ինչ պարզ կդառնա, ասել է Թագուհի Ստեփանյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։